Առաջ ձեզ ընկերներ, ես Հայկ Ալեչյանն եմ, Easy to Mark ընկերության տվյալակետ վերլուծաբան, Exelis Training-ային ընկերության դասընթացավար, որտեղ դասավանդվում են մի շարք առարկաներ կապված տվյալների վերլուծության հետ, մասնավորապես SQL Basics, ֆինանսական վերլուծություն, ֆինանսական մոդելավորում և այլն։ Այսօր ձեզ եմ ցանկանում ներկայացնել հայտնի Wikipedia կայքի տեղեկատվության ներկայացումը Tableau-ում, այդ նպատակով դիտարկենք հետևյալ դեշբորդը, որտեղ ներկայացված են ըստ տարբեր երկրների վաճառքների ծավալների վիզուալիզացիան, ենթադրենք ցանկանում ենք այս վիզուալիզացիան ավելացնել նաև տեղեկատվություն ընտրված երկրների վերաբերյալ։ Այդ նպատակով դիմենք Wikipedia կայքին, ինչպես նկատում ենք, Բրազիլիա պետության վերաբերյալ տեղեկատվություն ստանալու համար Wikipedia-ի URL-ի վերջում գրված է Բրազիլ բառը։ Փոխանալով Բրազիլ բառը Արմենիա բառով, Հայաստան բառով, մենք ստանում ենք Wikipedia կայքում տեղեկատվություն Հայաստանի վերաբերյալ։ Ունենալով այս ինֆորմացիան, վերադառնանք Tableau միջավայր եւ այն կիրառենք։ Այդ նպատակով ստեղծենք web page dashboard-ում, որը նախատեսված կլինի քարտեզի հետ դինամիկ աշխատանքի համար և կներկայացնի նշված երկրի վերաբերյալ Wikipedia-ի տեղեկատվությունը։ Այս պահին դատարկ URL, OK։ Դինամիկ տեղեկատվություն ստանալու նպատակով կանգ Dashboard, Actions, այստեղից ընտրենք Go to URL, Hyperlink 1 բառը name-ի մեջ փոխարինենք insert country name եւ գրենք text կողքը in Wikipedia։ Քանի որ մեր URL-ը աշխատելու է միայն քարտեզի հետ, հանենք բար գծապատկելի նշումը, աշխատելու ենք մենյուով եւ URL դաշտում գրենք Wikipedia URL-ը։ Սակայն դինամիկ աշխատանքի նպատակով երկրի անվանումը, Armenia բառը, փոխարինենք country name դաշտով, որով կապահովենք դինամիկ աշխատանք քարտեզի եւ web page-ի, dashboard-ի web page-ի մեջ։ Տանք OK, տանք OK, եւս մենք filter ստեղծենք այս dashboard-ում, թող որ գծապատկերը ծառայի նաեւ որպես filter, այդ նպատակով use as filter, օգտագործել որպես filter եւ վերջ։ Տեսնենք ինչ ստացանք արդյունքում եւ ինչպես կարելի է կիրառել։ Ընտրենք China, Չինաստան։ Քարտեզի վրա նշվում է Չինաստանի հատվածը, այնուհետեւ ընտրելով քարտեզի վրա China-ին Wikipedia եւ աջ հատվածում ստանում ենք տեղեկատվությունը Wikipedia-ից Չինաստան պետության վերաբերյալ։ Սակայն տեսնում ենք, որ կայքը իր մեջ պարունակում է բազմաթիվ լինքեր և բովանդակություններ, առավել կոմպակտ տեղեկատվություն ստանալու նպատակով, այսինքն dashboard, actions եւ փոխենք URL-ը, փոխենք հետեւյալ կերպ, Wikipedia բառից առաջ n.m.get, որը նախատեսված է կայքը առավել կոմպակտ ներկայացնելու համար, օրինակ հեռախոսով դիտելու ժամանակ։ Տանք OK, տանք OK եւ այս պահին կանգ պրեզենտացիայի ռեժիմ, մոտեցնենք քարտեզը եւ ընտրենք օրինակ Armenia, Հայաստան, Armenia-ն Wikipedia, Հայաստանը Wikipedia-ում եւ տեսնենք առավել կոմպակտ տեսքով Wikipedia-ի կայքը եւ այդտեղ Հայաստանի վերաբերյալ տեղեկատվությունը։ Կարող ենք բար չարթից ընտրել երկրի անվանումը, հեռացնենք մի քիչ, մոտեցնենք քարտեզի վրա, մենյուից ընտրենք Indian Wikipedia եւ այստեղ կստանանք արդեն Հնդկաստանի վերաբերյալ Wikipedia մարկա տեղեկատվությունը։ Այսքանն է նախատեսել այսօրվա համար։ Հարգելի ընկերներ, նմանատիպ վերլուծական ծրագրերի եւ դասընթացների ծանոթանալու համար հաղորդ ենք տալիս այցելել Exelis Training կայք, դասընթացներ բաժին, գտնել ձեզ հետաքրքրող դասընթացը կամ ընդհանրապես ուսումնասիրել բոլոր դասընթացները, նրանց մանրամասները և անհրաժեշտության դեպքում գրանցվել։
Օրինակ, ֆինանսական մոդելավորում դասընթացին այստեղ ներկայացված են պայմանները, վայրը, ֆորմատը, ուսումնական պլանը եւ իհարկե գրանցվելու ճանապարհը։ Շնորհակալություն, միշտ նոր հանդիպում։